Արի կայքից մի քանի խնդիր լուծենք։ Առաջինը՝ յուրաքանչյուր քառակուսին ներկայացնում է 1 ամբողջ նշվածներից, որոնք են ցույց տալիս ներկված մակերեսը։ Պետք է ընտրենք բոլոր ճիշտ պատասխանները։ Դե ուրեմն հասկացանք, որ այս ամբողջ քառակուսին ներկայացնում է 1 ամբողջ։ Ուրեմն կունենանք 1 ամբողջ եւ դրան գումարած, հիմա տեսնենք։ Այս ամբողջը բաժանված է 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 մասի եւ նշված է միայն 1-ը։ Այսինքն կունենանք 1-ին գումարած 1/10-րդ։ Կամ որ նույնն է, արի այստեղ գրենք։ Սա կլինի 1.1/10-րդ, կամ որ նույնն է 1.1։ Դե այստեղ երրորդ տարբերակը հենց ասում է 1.1/10-րդական, ուրեմն դա ճիշտ է։ Տեսնենք։ Երկրորդ տարբերակը ասում է 11/10-ական։ Արի փորձենք սա ներկայացնել 10-ականների լեզվով։ Տես, ունենք 1 ամբողջ, որը բաժանված է 10 մասի։ Այսինքն կարող ենք ասել, որ 1 ամբողջը բաղկացած է 10 10-ականից։ Դե 1 10-ական էլ այստեղ ունենք, ուրեմն գումարային կունենանք 11 10-ական։ Սա էլ ուրեմն ճիշտ պատասխան կլինի եւ անդրադառնանք առաջին տարբերակին՝ 11 100-երորդական։ 100-երորդականներ ստանալու համար այս բարակ ուղղանկյուններից յուրաքանչյուրը, այսինքն 10-որդականները, պետք է բաժանենք կրկին 10 հատվածի։ Սակայն, ինչպես տեսնում ես, այստեղ 100-երորդականների մասին անգամ խոսք չկա։ Ուրեմն այս տարբերակը հաստատ սխալ է։ Ուրեմն ճիշտ պատասխաններն էին միայն երկրորդը եւ երրորդը։ Արի հիմա փորձենք մեկ այլ վարժություն լուծել։ Նշվածներից, որոնք են ցույց տալիս գետի դիրքը թվային առանցքի վրա։ Նախ արի հասկանանք, թե ինչպիսի բաժանում ունենք մեր թվային առանցքի վրա։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 եւ 10-ը բաժանում ունենք 0-ից մինչեւ 1։ Այսինքն այս գծիկների հեռավորությունը, յուրաքանչյուր երկու գծիկի հեռավորությունը պետք է լինի 1/10-ական։ Ուրեմն ունենք մինչեւ 1-ը, ապա 1-ից հետո կա 1, 2, 3, 4, 5, 6, 7 եւ 8 10-ական։ Այսինքն կունենանք 1-ին գումարած 0.8, կամ որ նույնն է, ուղղակի 1.8։ Դե այստեղ արդեն տեսնում ենք, որ ունենք այդպիսի պատասխան, սա ճիշտ է լինելու։ Շարունակենք։ 0-ից մինչև 1-ը կա 10-ը բաժանում, այսինքն կա 10-ը 10-որդական։ Ապա այստեղից մինչև կապույտը արդեն հաշվեցինք, որ կա եւս 8 բաժանում, այսինքն եւս 8 10-որդական։ Ուրեմն գումարային կլինի 10-ին գումարած 8 հավասար է 18 10-որդական։ Ուրեմն այս պատասխանը նույնպես ճիշտ է։ Եվ մնաց 1 տարբերակ 18 100-երորդական։ Դե 18 100-երորդականը հավասար է 0.18-ի, այսինքն այն 0.2-ից փոքր է, այսինքն 0.2-ից կամ 0.20 100-երորդականից փոքր է եւ գտնվելու է մոտավորապես այստեղ։ Ուրեմն հաստատ այս երկու կետերը չեն համընկնում։ Արի երկու վարժությունն էլ հիմա լուծենք։ Քանի 10-որդական է 3.9-ը։ Արի տեսնենք։ 3.9-ը կարող ենք գրել, որ հավասար է 3 գումարած 0.9։ Կամ որ նույնն է, գրենք հավասարը 3 միավոր, 3 միավորին գումարած 9/10։ 9/10։ Դե իսկ 1 միավորն էլ, արի այստեղ գրենք, որ 1 միավորը հավասար է 10/10-ի։ Ուրեմն 3 միավորն էլ հավասար կլինի 30/10-ի։ Կունենանք 30/10 գումարած 9/10։ Եվ կստացվի 39/10։ Ուրեմն մեր պատասխանը լինելու 39/10։ Եվ արի տեսնենք, թե ինչ է պահանջվում անել մեր վերջին խնդրում, որ 10-որդական թիվն է հավասար 102 100-երորդականին։ Արի տեսնենք, ունենք 102 100-երորդական։ Գիտենք, որ 100 100-երորդականը, 100 100-երորդականը հավասար է 1 միավորի։ 1 միավորի։ Այսինքն կասենք, եթե 102 100-երորդականը հավասար է 100 100-երորդականին գումարած 2 100-երորդական, եւ եթե 100 100-երորդականի փոխարեն գրենք 1 միավոր, 1 միավորին գումարած 2 100-երորդական,
Այսինքն սա հավասար է լինելու 1 միավոր գումարած 1.0-ին պետք է գումարենք 0.02։ Այսինքն պատասխանը կլինի 1.02 հարյուրերորդական։